Հողովրդավարություն եւ մարդու իրավունքներ հաղորդաշարի հերթական թողարկումը նվիրվում է տարեցների միջազգային օրվան։ Ինչ խնդիրներ ունեն այսօր տարեցները մեր հասարակության ներսում, ինչ են անում պետությունը եւ հասարակական կառույցները նրանց խնդիրները լուծելու համար։ Թեմայի մասին զրուցելու համար այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպության Տնային Խնամք Միայնակ Ծերերին Ծրագրի Վանաձորի համակարգող Հասմիկ Հովսեփյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գաղտնիք չէ, որ ծերերը կազմում են մեր հասարակության 16%-ը, հիմնականում կենսաթոշակները ցածր են, շատ ծերեր հիմնականում մնում են առանց խնամքի։ Ինչ խնդիրներ են այս առումով իրենց առջև դնում հասարակական կառույցները։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Ֆորտունա հեռուստաընկերությանը Հայկական Կարիտասին իր տաղավարում հյուրընկալելու համար, եւ քանի որ առջևում տարեցների միջազգային օրն է, շնորհավորանքներ ուղղակի հղեմ բոլոր տարեցներին իրենց միջազգային օրվա համար, եւ միայն ուրախություն եւ առողջություն մաղթենք տարեցներին։ Այո, այսօր հասարակության 16%-ը, երբ որ կազմում են տարեցները, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը դասվում է ծերացող պետությունների շարքին, այսինքն հիմնականում որի պատճառը դառնում են արտագաղթը, ծնելիության պակասը, ցուցանիշի պակասը, եւ արդյունքում տարեցները արդեն 16%, որը իր հետ բերում է նաեւ բազմաթիվ խնդիրներ։ Կենսաթոշակի շեմը ցածր է, իսկ տարեցի առջև դրված խնդիրները բավականին մեծ են, սանդղակները տարբեր են, նժարները տարբեր են։ Տարեցի այսօր իր չնչին կենսաթոշակով, իհարկե ոչ բոլորը, ովքեր որ աշխատել են, ովքեր ունեն աշխատանքային ստաժ, համեմատաբար բարձր է, բայց կան մարդիկ, ովքեր որ ուղղակի բազային կենսաթոշակ են ստանում եւ դրանով ուղղակի լուծել կենցաղային խնդիրներ, լուծել առողջապահական խնդիրներ, դեղորայք գնել, կոմունալ վճարումներ կատարել, գալիքը ձմեռ է, ջեռուցման խնդիր լուծել շատ դժվար է։ Եվ արդյունքում մենք ունենում ենք այնպիսի մի պատկեր, որ որոշակի մասը տարեցների այսօր իրենց համարում է լքված, անօգնական, եւ այստեղ խիստ օգնության են հասնում հասարակական կազմակերպությունները, որոնցից մեկը հենց Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպությունն է։ Հիմնականում որքանով էլ երկարատև լինեն ծրագրերը, այնուամենայնիվ որոշակի ժամանակաշրջան է գալիս, որ դրանք ավարտվում են, նրանց իրականացրած ծրագրերն ավարտվում են, եւ այս առումով ծերերը կրկին մնում են նույն իրավիճակում։ Ինչ անում պետությունը, ինչպիսի բաց թողումներ կան ոլորտում, եւ որոնք են առաջնահերթ լուծման խնդիրները։ Անգեղծ ասած, հենց կոնկրետ մեր կազմակերպության հետ առնչությամբ ես կարող եմ նշել, որ ցանկացած դոնոր կազմակերպություն, ով որ աշխատում է հասարակական կազմակերպության հետ, անպայման իր առջև, մեր առջև խնդիր է դնում, որ որոշակիորեն աջակցություն ծրագիրը ստանա նաև պետական մակարդակով, եւ ի վերջո կարող է գալ մի ժամանակ, երբ որ ուղղակի միջազգային կառույցները հրաժեշտ տան, ասելով, որ արդեն մենք որոշակիորեն ձեզ զորացրել ենք, դուք ունեք բավականին շատ լավ ռեսուրսներ, սակայն պետության կողմից հովանավորությունը անշուշտ այսօր անհրաժեշտ է։ Որոշակի տոկոս, չնչին տոկոս, երբ որ գալիս է հենց պետության կողմից ֆինանսական ներդրում աջակցություն ծրագրին, միանշանակ դոնորների մոտ շատ բարձր մակարդակ եւ մեծ ոգևորություն է առաջացնում, եւ դոնորը ավելի հեշտ է աշխատում կազմակերպության հետ։ Ինձ թվում է, այստեղ շահում է միանշանակ հենց տարեցը, ում հանդեպ մենք կատարում ենք բավականին հզոր, ահռելի մեծ աշխատանք։ Ես կարծում եմ, որ պետական մակարդակով, եթե որոշակիորեն լուծում ստանա հենց ծրագրին աջակցությունը, ապա շարունակականությունը անպայման կպահվի։ Ըստ ձեզ ինչ եք կարծում, պետությունը առաջնահերթությունների շարքում չի դասում նրանց խնդիրներ, թե պարզապես որոշակի այլ խնդիրներ կան, որոնց հետ կապված կարծեք թե երկրորդ պլան են մղվում տարեցների։ Չեմ կարող ասել, բայց մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, մենք աշխատում ենք, մենք ինքներս, ոչ ոք չի կարող նստել եւ սպասել, որ ինչ-որ մեկը կարող է վերել իրեն գումար նվիրել, ասել դու աշխատի։ Այս առումով մենք բավականին մեծ աշխատանքներ ենք կատարում հենց պետության հետ համագործակցելու եւ մեր առաջիկա անելիքները կարգավորելու համար։ Մենք մենք արդեն երրորդ տարին է, ինչ Հայկական Կարիտասի տնային խնամք ծրագիրը, Վանաձորի ծրագիրը մտել է Լոռու մարզային զարգացման պլանի մեջ, քարամյա զարգացման պլանի մեջ, եւ մենք արդեն ունենք պետական հովանավորչություն։ Ինչ ձևով? Այն տարեց շահառուները, ովքեր որ նպաստառու չեն, մենք համագործակցելով մեր
lorum marspetarani, socialakan apautian, vaștucian, het, socialakan zaraiciun, rivana, zorit, arat, ca in kentroni, het, ait, tarec, nerastanumen, mianovac, dramakan, oknuciun. Voronev, metožanda, cuciune, tuctaluhamar, vor, aisor, haikakan, caritas, univor, haiki, ajaccuciun, aitarumov. Հանրապետության տարբեր անկյուններում տարեցների խնդիրները գիտենք գրեթե նույնն են։ Ինչով են առանձնանում Վանաձորցի տարեցների խնդիրները, եթե առանձնանում են որոշակի առումով։ Վանաձորցի տարեցներ, ասեմ 600-ից ավելի միայնակ անժարանք տարեց է այսօր ապրում Վանաձորում։ Բայց չէի ասի, որ նրանք բոլորն էլ կարող են համարվել մեր կազմակերպության շահառուներ։ Տարբեր են խնդիրները։ Այն մարդիկ, ովքեր որ քիչ թե շատ ունեն բարձր կենսաթոշակ և ունեն իրենց հարազատների, բարեկամների կողմից աջակցություն, նրանք որոշակիորեն բարձր մակարդակի վրա են։ Սակայն միայնակ անժարանքների մեծամասնությունը, ըստ մեր ուսումնասիրությունների, այսօր կանգնած է սոցիալապես անապահովության շեմին, առողջական շատ լուրջ խնդիրներ ունենալու շեմին և նրանց մեծամասնությունը լքված են։ Լքված են հասարակության կողմից, լքված են իրենց հարազատների կողմից և ես ցավով եմ ուզում նշել, որ մենք մեր շահառու տարեցներից չնայած քիչ տոկոսն է, բայց կան երեխաներ ունեցող տարեցներ, ովքեր որ այսօր շատ ավելի վատ վիճակում են, քան այն տարեցը, որ անժառանգ է և իր հարազատների կողմից մեծ ուշադրության կենտրոնում է։ Ըստ ձեզ ինչու ենք հասել սրան։ Կարծեք թե ազգային բարձր արժեքներ ունենք ծնող երեխա։ Գիտեք, կոչվածը Հայաստանի Հանրապետության սոցիալական վիճակից ելնելով ես կարող եմ ասել, երբ որ այո, ունեին նրանք երեխաներ, շատ լավ ապրում էին, բայց եկավ մի ժամանակ, երբ աշխատանք չլինելու պատճառով, ուղղակի երեխաները թողեցին ու հեռացան։ Նրանք մեծամասնությունը Ռուսաստանի Դաշնություն, կամ Միացյալ Նահանգներ, Եվրոպա եւ այլն, եւ աստիճանաբար մենք չենք աշխատում նման տարեցների հետ, ում երեխաները այստեղ են։ Աստիճանաբար կտրվում է կապը ծնողի հետ, աստիճանաբար նկատվում է, ասում ենք, երբ է վերջին անգամ զանգահարել քո տղան, 4-5 տարի առաջ կամ մարդկա 20 տարի առաջ։ Չեմ կարող ասել, թե նրանց երեխաները այնտեղ ինչով են զբաղվում, չունեն ֆինանսական միջոցներ, գոնե 1-2 անգամ տարվա մեջ զանգահարելու իրենց ծնողին, էլ չեմ խոսում արդեն ֆինանսական աջակցության մասին։ Նայած թե տվյալ տարեցի երեխան ինչ սոցիալական կարգավիճակում է արտերկրում, եկեք չմտածենք, որ ով գնում է Հայաստանից, նրա վիճակը շատ լավ է։ Գուցե նաև սրան գումարած արժե համակարգի որոշակի փլուսումն է, կամ այդ արժե կոչվածի սանդղակն է իջել, ինչն է հնարավոր է, բայց հիմնականում գնալ, հեռանալ Հայաստանից, որ ժամանակից մոռանալ հարազատ ծնողին։ Հիմնականում ձեր ծրագիրը ինչպիսի խնդիրներ է լուծում։ Ուրեմն Հայկական Կարիտասը տարեցների հիմնախնդիրներով սկսել է զբաղվել Վանաձորում 2005 թվականի դեկտեմբեր ամսից։ Մեր առաջին ծրագիրը կոչվում էր Տաք Ձմեր, երբ Վանաձորաբնակ 100 միայնակ անժառանգ տարեցների մենք հատկացրեցինք ձմռանը բնակարանը ջեռուցելու գումար։ Տաք Ձմեր ծրագիրը յուրաքանչյուր տարի ձմռան ամիսներին իրականացվում է մեր քաղաքում, բացառությամբ 2005-ից մինչ օրս 1 տարի ուղղակի մենք ֆինանսական միջոցներ չունեցանք և Տաք Ձմեր ծրագիրը չեղավ։ Բնակչության մոտ տարակարծություն կա հենց այս ծրագրի նկատմամբ, ուղղակի նրանց թվում է, թե ովքեր որ անժառանգ են, բոլորը կարող են օգտվել այս ծրագրից։ Ես ուզում եմ մեկ անգամ ևս ուղղակի մեր բնակիչների համար նշել, որ Տաք Ձմեռը իրականացվում է միայն Հայկական Կարիտասի 100 տարեց շահառուների համար։ Եվ սկսվեց արդեն 2006 թվականին օժանդակություն Վանաձորի տարեցներին ծրագիրը, որ ամսական մեկ անգամ բավականին տարողունակ սննդի 4 փաթեթ էինք հատկացնում տարեց շահառուներին։ Այդ ժամանակ ես ինքս եղել եմ ծրագրի կամավոր, ես ինքս ունեի 11 տարեցներ, այցելում էի նրանց, սնունդ էի հատկացնում, անհրաժեշտության դեպքում օժանդակում էի, կենցաղային հարցերում եւ այլն։ Եվ 2007 թվականից մինչ օրս Վանաձորում արդեն տնային խնանք միայնակ ծրագիր ծրագիրն է իրականացվում։ Մենք շարունակում ենք սպասարկել 100 շահառուների։ Ծրագիրը ունի սոցիալական, առողջապահական մաս,
ծրագրում աշխատում են երկու բուժքույրեր, ովքեր յուրաքանչյուրը սպասարկում են 50 շահառուների, հիմնականում տնայցեր, մենք սպասարկում ենք տանը տարեցներին, մենք ինչ-որ կենտրոն չունենք, յուրաքանչյուր տարեց սպասարկվում է իր բնակարանում, ամսական 2-3 անգամ բուժքույրն այցելում, առողջապահական խնդիրներ է լուծում, հիմնականում կապ է հաստատում անպայման պոլիկլինիկաների հետ, որոնց որտեղ որ հաշվառված են տվյալ բնակիչները, բժշկի դեղատոմսի հիման վրա մենք հատկացնում ենք դեղորայք տարեցներին, սակայն կան նաև այլ դեղորայքներ, որոնց համար ուղղակի դեղատոմս պարտադիր չէ, մենք հատկացնում ենք դրանք. Իսկ սոցիալական մասը, 3 սոցիալական աշխատողներ ունենք, որոնցից յուրաքանչյուրը 15 տարեցի է սպասարկում կրկին իր տանը, օգնում է նրանց կենցաղային խնդիրները, տան մաքրություն, անձնական հիգիենա, կերակրում, միջնորդական ծառայություններ, օրինակ վարձավճարների վճարում, սրանք այն մարդիկ են, ովքեր ի վիճակի չեն տնից դուրս գալու, որոնց մեծ մասը անկողնային վիճակում է, և հիմնականում սոցիալական աշխատողները և խնամում են, և միջնորդական մի շարք ծառայություններ են մատուցում. Կազմակերպությունը ունի նաև առանձին լվացքատուն, որտեղ լվացվում են հենց տարեցների հագուստները. Բացի այդ, ծրագրում աշխատում են 10 կամավորներ, մարդիկ, ովքեր կամավոր հիմունքներով 2 ամիսը 1 անգամ սնունդ են հատկացնում տարեցներին, ամսական մի քանի անգամ այցելում են նրանց բնակարաններ, մի գուցե մեկ անգամ ուղակի զրուցելու, մի անգամ խանութից ինչ-որ գնում կատարելու, և այսքան անունները ես որ թվարկեցի, պատկերացրեք մարդիկ, ում դեմքին ուղակի 30-40 տարի փակված է եղել դուռը, նրանք ուղակի անուշադրության են մատնված եղել և հարևանների, և հարազատների կողմից, հանկարծ ամսական մոտ 7-8 անգամ իրենց դուռը բացվում է, գալիս են մարդիկ, օգնում են, սկզբից անվստահությունը շատ մեծ է լինում, պատկերացրեք, դուք չեք տեսել նման օգնություն, և հանկարծ ձեր տուն են գալիս և առաջարկում են օգնել ու օժանդակել, բայց մեկ ամսվա ընթացքում միայնակ մարդ ավելի շատ զուշացված է, իհարկե, շատ մարդիկ կան, որ ինձ թվում է, թե եկել են իրենց տանը տիրանալու, մարդիկ էլ կան, ովքեր պահանջում են, մենք լսել ենք այս կազմակերպության մասին և ուզում ենք, այսինքն մեծ մասը ինֆորմացված է, մյուս մասը ինֆորմացված չէ ծրագրի մասին, բայց մենք հասնում ենք աստիճանաբար քայլ առ քայլ նրան, որ հասարակության ուշադրությունը սևեռենք հենց տարեցների հիմնախնդիրներին։ Իսկ շահառուների թիվը հիմնականում նույնն է, թե ըստ ծրագրի մենք ընդամենը 100 շահառուի իրավունք ունենք սպասարկելու, այսինքն ֆինանսական միջոցները միայն դրան են բավականացնում, և մեկ կարևոր փաստ ես ուզում եմ անպայման նշել, ավելի լավ է աշխատել 100 շահառուի հետ, բայց մաքսիմալ մակարդակով, քան թե ինչ-որ ավելացնել շահառուների թիվը և ուղղակի չհասցնել կատարել որակյալ աշխատանք, այսօր հայկական Կարիտասը բնավ շահառուի խնդիր չունի, ընդհակառակը անընդհատ մարդիկ մեզ դիմում են օգնելու համար, և իհարկե ոչ բոլորն են ընդգրկվում, որտեղ ես քիչ հետո կներկայացնեմ նաև չափանիշները, թե ինչ ձևով են ընդգրկվում, հաճախ մարդիկ մեզնից նեղանում են, մենք անժարանք ենք, բայց ինչպես է կատարվում այդ ընտրությունը, և ինչպես են գտնվում նման մարդիկ, ինչպես է կատարվում ուսումնասիրությունը? Ծրագրի սկզբում մենք դիմեցինք թաղապետարաններին, թաղապետարանները հատկացրեցին մեզ ցուցակներ, հասցեները մարդկանց, ներկայում աշխատում ենք սոցիալական ծառայությունների Վանաձորի տարածքային կենտրոնի հետ, ովքեր որ յուրաքանչյուր տարի մեզ տրամադրում են մոտ 300-ից ավելի մարդկանց տվյալներ, մենք կատարում ենք տնայցեր, և տնայցի միջոցով է հենց ընտրվում տարեցը, համապատասխանում է արդյոք մեր չափանիշներին, թե ոչ, բացի այդ արդեն մարդիկ գիտեն հայկական Կարիտասի գրասենյակի տեղը, հեռախոսը, համարը, մենք անընդհատ և զանգեր ենք ստանում, և իրենք են գալիս, ունենք լրացուցիչ ցուցակ, որտեղ որ հաշվառում ենք, ցանկացած մարդ ով որ դիմում է մեզ, և հետո արդեն կատարում ենք տնայցեր, այսինքն այդ նշվածներից, այդ լրացուցիչ ցուցակում ձեզ դիմողներից կան մարդիկ, ովքեր ասենք զբաղվածության տարածքային կենտրոնում, սոցիալական ծառայությունում գրանցված չեն եղել, սակայն
Linumen harevannerne nu a gitesnumen lăsumen mer masin, e giten vor ca cazma că și puțiun ire înți harevanne și advat vice acum o hachire în timumen. Vați că și asumem vor meng mincev ceai țeleng, ciusum nasireng, ce testnec te inci ca și ca vice acum e de vial martă și at zanghere în linum, e vor și o hachire rahosă zangov, martire n-ai pe sener ca ați nu vor mestume vergi meng ca ai țeleng, e n-am ia nșana ca o redar n-ar meșa harum, bai zir tunez մտնում պատկերը իր այլը։ Գիտենք նաև, որ գոյություն ունեն տարեցների տներ մեզ մոտ, որոնք էապես տարբերվում են զարգացած երկրներում գոյություն ունեցող տարեցների տներից։ Հիմնականում հասարակության վերաբերմունքն է նաև այլ մոտեցումն է այլ այս տարեցների տների հանդեպ, նաև այստեղ մեզ մոտ տեղ են գտնում հիմնականում լքվածները։ Ինչն է պատճառը սա, ինչ պետք է փոխվի մեզ մոտ, քանի որ հիմնականում պետք է, որ մարդը հասարակությունից չէ մեկուսանալու համար, որոշակի իր համար շրջապատ գտնի և կարողանա արտահայտվել, կարողանա իրեն պիտանի զգալ ինչ-որտեղ։ Առաջին հերթին պատճառը նաև, որ մենք հայ ենք, հայն ունի իր մշակույթը, գերմանացին ունի իր մշակույթը և արտասահմանում երբեք ամոթ չէ, երբ որ երեխաներ ունեցող տարեցը, ուղղակի որոշում է, որ ինքն իր կյանքի հաջորդ տարիները պետք է անպայման անցկացնի ծերանոցում, ծերատանը, այսպես ասենք, որովհետև նրանց մշակույթը լրիվ տարբեր է։ Արտերկրում, հիմնականում Եվրոպայում և Միացյալ Նահանգներում շատ քիչ կգտնեք ընտանիքներ, որտեղ որ խիտ բնակեցված լինի մեկ տան մեջ։ Այսինքն, այնտեղ սովոր են տարեցներ, որոնք պետք է մենակ լինեն, իրենք ունեն երեխաներ, բայց նրանք լրիվ առանձին են ապրում։ Իսկ հայը այդպես չէ, դուք գիտեք, թոռներով և այլն նրանք կարող են մեկ ընտանի, մեկ բնակարանի մեջ ապրել։ Դա ուղղակի մեր մշակույթից է գալիս, որ հայ երեխան ուղղակի, չգիտեմ, երևի ամոթ է ինչ է, որ իր ծնողը հանկարծ գնա ծերանոցում ապրի, բայց ինչ կասեն հարևանները, բայց ինչ կասեն կողքի մարդիկ։ Դա մեր մշակույթն է, մենք չենք կարող փոխել մեր մշակույթը և այսուհետ ստիպել, որ գիտեք, ձեր ծնողներին ուղարկեք ծերանոց։ Ավելի լավ, թող եթե ունեն հնարավորություն իրենց ծնողին պահելու, թող պահեն իրենց տանը։ Իսկ հիմնականում այո, ծերանոցներում այն մարդիկ են, ովքեր որ երեխաներ չունեն կամ հենց իմ ասած տարբերակներ, երեխաներ այստեղ չեն։ Գուցե այլ հաստատություններ լինեն, ծերանոց չկոչվի, ծերատուն չկոչվի, որտեղ կարողանա մարդը ինչ որ կերպ իրեն գտնել, քանի որ հիմնականում գիտենք, որ մարդը որոշակի տարիքում գնում է դեպի մեկուսացում, օրինակ հասարակության մեջ նաև պիտանի չի զգում իրեն, տարբեր սերունդների համակեցությունը այս առումով հիմնականում որքանով է նպաստավոր, որքանով որ նպաստավոր է, այնքանով էլ կարող է իր մինուսները ունենալ, քանի որ մարդը սկսում է շփվել միայն իր հասակակիցների նեղ շրջանակի հետ, հիմնականում անցյալի երջանիկի շողությունների մասին զրույցերի թեմաները։ Կարիտասը Վանաձորում չունի, բայց Գյումրիում և Տաշիրում, մեր մարզում, Տաշիր քաղաքում ունի ծերերի ցերեկային կենտրոն, որտեղ այցելում են տարեցները և որոշակի ժամ կա, ճաշարան սնվում են, այնուհետև հանգստի ժամ ունեն, կամ ինչ-որ ուղագործությամբ են զբաղվում, նարդի են խաղում և այլն, և հենց այդ ժամանակ ձեր ասած այդ հոգսերն են թեթևանում, կիսվում են միմյանց հետ, իսկ մեր ծրագրում, որը չունի նման հնարավորություն, կենտրոն մենք հատուկ չունենք, մենք աշխատանքը իրականացնում ենք անհատական, յուրաքանչյուր տարեցի բնակարանում, մենք 2009 թվականից արդեն մեր ծրագրի մեջ կարևոր նախապայման ենք որդեգրել ազատ ժամանցը տարեցների։ Ես հիշում եմ մեր առաջին միջոցառումը, երբ որ նախատեսել ենք, որ գոնե 30 տարեց կգա, բայց ոչ մեկ չեկավ, ընդամենը 9 հոգի եկան մեր միջոցառմանը, որովհետև էլի չկար այդ մշակույթը, ես ոնց գնամ մասնակցեմ ինչ-որ մի միջոցառման։ Բայց երբ առաջին ռեպորտաժը հեռուստատեսությամբ հեռարձակվեց, երբ տեսան, թե ինչ ուրախ է անց, մենք մայիսի 9-ն էինք տոնում, դրանից հետո մեր միջոցառումները արդեն իրենք են զանգում, երբ ենք գնալու էքսկուրսիա, երբ ենք ծնունդներ նշելու, մենք արդեն ազատ ժամանցը յուրաքանչյուր ամիս ունենում ենք որոշակի հետաքրքիր զբաղմունք տարեցների համար և նրանք հավաքվում են, ու գիտեք ինչներ հետաքրքիր, նրանք մտածում են, թե իրենցից յուրաքանչյուրը տարբեր է, յուրաքանչյուրի հոգսը տարբեր է, բայց խոսելով, զրուցելով զգում են, որ բոլորի հոգսն է նույնն է։
ծերացել ենք, բոլորիս հոգսն է նույնն է, և դա ավելի է օգնում, որպեսի հոգեբանորեն տարեցը չընկճվի։ Նա մինչև այդ շատ քիչ մարդկանց հետ է շփվել, կամ եթե ունեցել է հարևաններ, հարևան ունի երեխաներ, թոռներ, որոշակի նախանց կա, չէ, եթե ես մենակ եմ, բայց երբ որ նմաններն են հավաքվում իրենց, հոգսերով կիսվում են, նկատում եմ, որ ամենտեղ էլ նույնն են, ուղղակի ամեն մեկը իր բնակարանում է փակված եղել, հիմա արդեն լավ ընկերուհիներ են, հեռախոսահամարներ են փոխանակել, մեկը մյուսին է այցելում, դա էլ է շատ մեծ արդյունք, երբ որ մարդուն ինտեգրում ես հասարակություն։ Իսկ որոշակի զբաղմունք գտնելու խնդիրը լուծում է, որոշակի օրեն զբավարարելու մարդու զբաղվածության հարցը։ Զբաղվածությունը բացի ազատ ժամանցները մենք հաճախակի կազմակերպում ենք սերունդների երկխոսություն։ Գիտեք, հայկական Կարիտասը այստեղ ունի նաև մեկ այլ կենտրոն, փոքրիկ իշխան երեխաների կենտրոնը, որտեղ կան խմբակներ։ Շատ հաճախ ձեռագործության ձեռքի աշխատանքի խմբակի երեխաները հյուրընկալվում են տարեցների բնակարաններում և մոտ 1-2 ժամ աշխատում են իրար հետ, տարեցներ իրենց փորձն են փոխանցում նոր սերնդին և նրանք շատ ոգևորված են։ Բացի այդ, հենց այդ ժամանակ նաև երկու խնդիր է լուծվում, տարեցի ժամանցի զբաղվածության խնդիրը, իսկ երեխայի մոտ հարգանք տարեցի նկատմամբ, իր հասակակիցների մոտ տարածել այդ գաղափարը, օգնել տարեցին, որտեվ ի վերջո դա բոլորիս տատիկն է, այդպես ենք սերմանում, նա շատ թորնիկներ ունի, ժամանակին չի ունեցել, բայց այսօր բավականին շատ թորնիկներ ունի, ովքեր այցելում են, նույնիսկ տան մաքրության հարցում են երեխաները օգնում տարեցներին։ Ցավոք, մեր հաղորդումը մոտենում է ավարտին, կա բան, որ կուզեիք ավելացնել։ Ես ուղղակի կուզեի, որ մեր հասարակությունը փոքրի շատ է իր ուշադրությունը սևեռի տարեցների հիմնախնդիրներին։ Չգիտեմ, սոցիալական խնդիրները կարող է լուծել կազմակերպությունը, առողջապահական խնդիրները որոշակի օրեն կարող է, բայց մարդկային վերաբերմունքը դա հենց անձից է կախված, թե ինքը ինչպես է վերաբերվում տարեցին։ Ուշադրություն, հնարավորության դեպքում անուշադրության չմատնենք տարեցներին, որովհետև նրանք ժամանակին աշխատել են, ստեղծել են այս երկիրը, հիմա փոխանցել են հաջորդ սերունդներին, իսկ հաջորդ սերունդ ուղղակի պետք է շնորհակալության փոխարեն իր վերաբերմունքը, իր բարի վերաբերմունքը, մունքը դեպի պատասխան տա հենց տարեցին, որտեվ ծերանալ դա պարգև է, ծերությունը դա պարգև է, ոչ բոլորին է հաջողվում ծերանալ, բայց այլ հարց է, թե դու այդ պարգևը, ստացած պարգևը ոնց ես օգտագործում, նույն նվերի հետ համեմատ ենք, նվերը ստանում ես, կամ շուտ կոտրվում է, կամ վնասվում է, դու էլի պահում ես, կամ ընդհանրապես մինչև վերջ ինքը լավ մնում է, դա նույն ծերությունն է, մեկի մոտ կոտրված է լինում, մյուսի մոտ ընդհանրապես չի լինում, իսկ մյուսը կարողանում է փառքով, պատվով հասնել երկար տարիների։ Շնորհակալություն բովանդակալի զրույցի համար, բարեկամներ, ժողովրդավարության և մարդու իրավունքների մեր տաղավարում այսօր հյուրընկալել էինք Հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպության տնային խնամք միայնակ ծրերին ծրագրի վանաձորի համակարգող Հասմիկ Հովսեփյանին։ Կհանդիպենք։